Բարև ձեզ։ Կարող ենք գալ վերև։ Չէ, էս բոլորով չենք գա, հանգիստ եղեք։ Կարելի ա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, լավ եք։ Էս ինչ սիրուն բնակարան ա, եղբայր։ Էս եկամտահարկի վերադարձով եք գնել էս տունը։ Չէ, պապուս թողած տունն է։ Ահ, պապիկի թոշակը բարձրացել ա։ Չէ, պապիկը մահացել է։ Վայ, այ որ մահացած չլիներ, թոշակը կբարձրանար։ Կանուշ արեք, եղբայր ջան, ես պահքի մեջ եմ։ Վարունգ կուտեմ։ Տեղականն ա։ Հենց ուժեղ խաշլամա էր։ Էս պահքի էր, չէ՞։ Հա, հա։ Չէ, չէ, ես չեմ խմում, պահքի մեջ եմ։ Էս մի բաժակը ու վերջ։ Էս բաղնիքն ա, չէ, մի հատ լվացվեմ։ Այ, վայ, վայ, չեմ նայում, չեմ նայում, չեմ նայում։ Այ մարդ, չեմ հասկանում, մի հատ դժվար ա, եղբայր, ասեք, որ մարդ կա լողացող։ Ես էլ պահքի մեջ։ Ասեք, եղբայր ջան, ինչ խնդիր ունեք, ասեք, լուծենք։ Չեմ կարող քնել, ամբողջ գիշեր տանջվում եմ։ Իա, մագնեզիում խմում եք։ Հա, օգուտ չի տալիս։ Ինչ ասում։ Ոչխարներին հաշվեք, որ պառկում եք, աչքերը փակում եք, հաշվեք մեկ ոչխար, երկու ոչխար, երեք ոչխար, չորս ոչխար, հինգ ոչխար, 46 ոչխար, 47 ոչխար, 48 ոչխար, քնեց եղբայրը, մի բան գցեք վրե, 49 ոչխար, 50 ոչխար։ Վայ, մայրիկ ջան, էս ինչ գցեցի։ Սպասեք, ես կբարձրացնեմ։ Էս ինչ էլ ծանր ա, ինչ ա մեջը։ Թոշակս, պարոն Փաշինյան։ Թոշակն ա, խնդրեմ։ Թորոսյան, ուր ա Թորոսյան։ Թորոսյան, մայրիկի թոշակը բարձրացրեցի, տեսար։ Լա, մի րոպե, ես չեմ հասկանում, ինչի դուք հարկ չեք վճարում։ Ումից եք լավը, կարող ենք իմանալ։ Էն չարքաշ բանվորը գիշեր ցերեկ աշխատում, օրն ի բուն, տանջվում, տանում հարկերը վճարում ա, դուք չէ։ Դուք ինչի ՀԴՄ չեք խփում, բա որ գան պլոմբեն։ Այդքան էլ փող եք աշխատում, վճարեք էլի։ Իմիջիայլոց ինչքան եք աշխատում։ Ժամը ինչքան ա։ Ժամը 50,000։ 50 հատ թալան ա։ Տեղը ձեր վրա ա։ Ինչ ա մտնում մեջը։ Աթի գլխին դրոշ պիտի դնենք վաղ թե ուշ։